Ռուսական Su-30SM կործանիչները մինչև տարվա վերջ կամ 2020 թվականի սկզբին կլինեն Հայաստանում։ Դրանք 4-ն են։ Աշխատանքային այցով Մոսկվայում գտնվող Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն է հայտարարել. Հայաստանը կործանիչները ձեռք է բերել կանխիկ, առաջին փոխանցումներն արդեն արված են, կործանիչների արժեքը գաղտնիք է։ Տարբեր գնահատականներ կան, այսինքն 50-60 միլիոն, դա ոնց որ իրանց այդ գիննա միջին էլի, ես հենց ասում եմ հիմա, որը էքսպորտային գիննա, արտահանման գիննա, ու կա իհարկե իրանց ներքին գինը, որը տարբերվում է բավականի լուրջ, այսինքն երևի մի 30 միլիոնի կարգի առնում այդ ներքինը, իմի ընդհանրապես որը կա Հայաստանին վաճառվել է հենց այդ ներքին գնով, հաշվի առնելով հավքում էր այդ դաշնակային հարաբերությունները եւ այլն։ Ռազմական մեկնաբան Դավիթ Հարությունովն ընդգծում է, օդուժը թանկ հաճույք է, գնված կործանիչներն ապագայում պահանջելու են նաև այլ ծախսեր։ Ինքնաթիռը առնելը մի բան է, իրան պահել մարտական ինչ-որ իրավիճակում, որ ինքը մարտունակ լինի, դա ուրիշ խնդիր է, ու հիմա Հայաստանը այդ խնդրը ունենալու է, դա նաեւ նոր խնդիր է, որը մենք միջանալ չենք կարել։ Այսինքն նաև դրա մեջ մտնում է օդաչուների պատրաստելը, համապատասխան համակարգը եւ այլն։ Ես նշեմ, որ հիմա այդ ռուսական ռազմաբազայի վերազինումը մեզ այդ իմաստով կօգնի, որտեվ գործնականում այդ պատրաստումը կարա իրականացվի ընդհանուր մի հատ հիմքի վրա, որտեղ նույն ինքնաթիռն առնելու Su-30 մեր մոտ, թե Su-30 իրանց մոտ, ու այդ տեսակետից թե սպասարկումը ինքնաթիռների, թե օդաչուների պատրաստելը կտրուկ կհեշտանա։ Su-30SM կործանիչներով հայկական զինված ուժերը սկսել էին հետաքրքրվել դեռ 2010 թվականից։ 2012-ին Մոսկվան եւ Երևանը ստորագրել էին պայմանագիր, որով Հայաստանը մի քանի տարվա ընթացքում պետք է առնվազն 12 կործանիչ ստանար։ Սակայն ֆինանսական դժվարությունների պատճառով գնման գործընթացը ձգձգվեց մինչև այն պահը, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Su-30SM-ի խցիկից լուսանկար հրապարակեց ու այն աշխարհում լավագույններից մեկն անվանեց։ Բավականի մեծ հնարավորություններ ունի հայտնաբերելու թիրախը, ավելի շուտ քան թիրախը կիրանքը հայտնաբերի։ Այսինքն իրանք բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ են, որոնք հենց այդ ֆունկցիոնալով էլ օգտագործվում են, ասենք Սիրիայի մարտական գործողություններում, այսինքն կարան բավականի լայն, ասենց ոնց որ դիապազոն կա խոսման միջոցների, որոնք իրանք կարան կիրառեն ցամաքային նշանակետերի դեմ, թե կառավարվող միջոցներ կան, թե ոչ կառավարվող։ Su-30SM կործանիչը կարող է նաև մարդ վարել, օթային մարդ կառավարել, վերգետնյա և վերջերյա թիրախներ խոցել։ Տեխնիկական ու թռիչքային բնութագրերի շնորհիվ դասվում է 4++ սերնդի շարքը։ Հարևան Ադրբեջանը Su-30SM-ի համաժեքը չունի, ռազմական փորձագետ Հարությունովի դիտարկմամբ Ադրբեջանի հնարավորությունները կործանիչ ավիացիայի տեսանկյունից ավելի թույլ են։ Մինչև հիմա իրանք համագործակցել են Պակիստանի հետ ու տեղեկատվություն կար, որ քննարկում է JF-17-ը ձեռքբերել, դա լրիվ ուրիշ դասի ինքնաթիռը։ Այսինքն ինքը թեթև կործանիչ է, ավելի փոքր կործանիչային հնարավորություններով, այսինքն եթե իրար հանդիպում են կոպիտ ասած JF-17-ը Su-30-ը, Su-30-ը ավելի էֆեկտիվ է, շատ ավելի, ու ինքը JF-17-ը ավելի հարվածային նպատակների համար է։ Հայաստանի պաշտպանության նախարարը նաև հայտարարել է, որ Հայաստանը կշարունակի ռուսական սպառազինությունների գնման գործընթացը։